Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տաղավարում զրուցելու եմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Մարիա Կարապետյանի հետ։ Բարև ձեզ Տիկին Կարապետյան։ Եկեք սկզբի համար հասկանանք, թե ինչ է կատարվում քաղաքական դաշտում այս անցուդարձը, նախ որ հակից թեև ունեն վարչապետի տեխնացու, բայց հայտարարում են, որ պետք է կոնսոլիդացվել Սամվել Կարապետյանի շուրջ, Սամվել Կարապետյանն է այն ուժը կամ այն մարդը, որ կարող է ամբողջ ընդդիմադիր դաշտին համախմբել։ Օրինակ Հայաստան դաշինքում էլ այսօր կհայտարարեն, թե ով է իրենց վարչապետի տեխնացուն, Լևոն Քոչարյանն էր երեք հայտարարում, որ կխոսենք այն մասին, թե ինչ ձևաչափով ենք մասնակցելու, ով է մեր վարչապետի տեխնացուն։ Դեռևս հարցեր կան, թե ով է լինելու Հայաստան դաշինքի վարչապետի տեխնացուն, որովհետև մինչ այդ կարծես թե Ռոբերտ Քոչարյանը այդ մասին ակնարկել էր եւ շատ պարզ խոսել էր։ Հասկանանք այս ամբողջ քաղաքական խմորումները, թե ինչ է կատարվում։ Գագիկ Ծառուկյանը նաև, որ հայտնվեց քաղաքական դաշտում Նոյան Տապանով գնում է նրան միացած ուժերը, ընդհանուր առմամբ ինչ է կատարվում։ Սա նախընտրական կարելի է ասել արդեն մեկնարկ է։ Ես կատարվողին հետևյալ գնահատական ունեմ, որ մեր ընդդիմությունը ցանկանում է վերակենդանացնել մեծամասնական ռեյտինգային ընտրակարգը։ Այսինքն այն համակարգը, որը մենք վերացրեցինք Հայաստանում օլիգարխիկ ընտրությունները դադարեցնելու համար, մեր ընդդիմությունը փորձում է դա վերականգնել։ Այսինքն փոխարենը ունենալով այսքան մեծ համախոհություն, չէ, սեփական վարչապետի տեխնացու ունենալով ձևական իմաստով, որտեղ կուսակցությունը պետք է վարչապետի տեխնացու ունենալ, իրականում ամբողջական աջակցություն հայտնել մեկ այլ քաղաքական ուժի, կամ օրինակ ունենալ նույն ծրագիրը քաղաքական, այն է թրիփը մի որևէ բանով համալրել, որը ես կարծում եմ նշանակում է խափանել։ Այդքան մեծ համախոհության պայմաններում ինչու ընդդիմությունը չի միավորվում եւ դաշինքով հանդես գալիս ի սկզբանե, որովհետեւ նրանք հասկանում են, որ քաղաքացին եւ սրա մասին պարզ բաց են խոսում, որ քաղաքացիները հավանական է իրենց առանձին ավելի շատ քվետան, քան բոլորին միասին։ Սա այն դասական օլիգարխիկ համակարգի մեծամասնական ընտրակարգով պլանն է։ Հիշում եք նախկինում ինչպես էին ընտրությունները տեղի ունենում։ Տեղերում, տարբեր մարզերում, տարբեր գործիչներ, ներառյալ Կարապետյանների ընտանիքը, Ծառուկյանները, մյուսները, քաղաքացիների մեծամասնական ընտրակարգով իրենց անունն են գրում, ոչ են գրում Հանրապետական եւ Սերժ Սարգսյան կամ Ռոբերտ Քոչարյան եւ Դաշնակցություն։ Իրենց անունն են գրում, այդ ձայները հավաքում էին, այնուհետև բերելով դրանք խորհրդարան, ձևավորում էին կամ Ռոբերտ Քոչարյանի հենարանը մեծամասնությունը խորհրդարանում կամ Սերժ Սարգսյանի։ Հիմա մտավախություն չկա, որ կհաջողեն։ Չէ, մտավախություն չկա, որովհետև գիտեք, այն ամեն ինչը, որը որպես փորձառություն մենք տեսել ենք եւ նաեւ այսպես բաց խոսում ենք դրանց մասին։ Լավագույն ճանապարհն է այդ պլանները խափանելու։ Ես համոզված եմ, արդեն տևական ժամանակ է սրա մասին խոսում ենք, նաեւ բուն կյանքի փորձառությամբ մեր ժողովուրդը տեսավ, թե դա ինչպես է տեղի ունենում Գյումրիում, այսինքն հասկանում են, որ ոչ թե տեսական բան ենք նկարագրում, այլ նկարագրում ենք մի իրավիճակ, որը Հայաստանի համայնքներից մեկը Գյումրին այդ իրավիճակի հետ առերեսվել է եւ այնտեղ ընտրվել է մի մարդ, ով ներկայացնում է այդ ամբողջ պալիտրան օլիգարխիկ համակարգի եւ քիչ ժամանակ անց իհարկե դա եւս մեկ անգամ կրկնվել է այդ մարդու ռեցիդիվը եւ նա այժմ անցնում է դատական ընթացքով։ Կարեն Կարապետյանն է Հայաստանում, Մոսկվայից Արաղ Աբրահամյանը, Աշակ Կարապետյանը պարբերաբար ամենատարբեր հայտարարություններով եւ հարցազրույցներով են հանդես գալիս։ Միտքը մեկն է, իմաստը մեկն է, իհարկե տարբեր ձևակերպումներով, որ պետք է համախմբվել Սամվել Կարապետյանի շուրջ այս իրավիճակից, փրկելու տարբերակը միայն Սամվել Կարապետյանն է, այս իրավիճակից երկիրը կարող է հանել միայն Սամվել Կարապետյանը։ Ինչ իրավիճակի մասին են խոսում եւ այդ ուժեղ Հայաստան ասելով ինչ փաթեթավորում կա դրա տակ, այսինքն ինչից են փրկում եւ ինչպիսի Հայաստան են պատկերացնում։ Դե ձեր քաղաքական ուժից են փրկում, իրենք չեն թաքցնում, ասում են, որ մեր գերնպատակը, որ Նիկոլ Փաշինյանը հեռանա իշխանությունից։ Լավ, հետո նրանք Հայաստանը փրկում են ճակերտավոր ժողովրդավարությունից, ինքնիշխանությունից, անկախությունից, մեզանից չեն փրկում։ Եվ նրանց բոլորի քաղաքական ծրագիրը նույնն է, երկու միտք առնվազն կրկնվում է։ Բոլորը խոսում են երաշխավորի մասին, այսինքն ուժեղ Հայաստանը այնքան ուժեղ է, որ մենակ չի կարող ապրել այս երկրագնդի վրա, նրան պետք է երաշխավոր։ Երաշխավորով է ուժեղ Հայաստանը։ Դա բան է, օքսիմորոն է, իրար դրա մեջ հակասություն կա։ Եթե Հայաստանի վիճակի չի երկու ոտքերի վրա կանգնել եւ առերեսվել աշխարհի հետ իր բազմազանության մեջ, դրա ինչն է ուժեղ։ Եթե Հայաստանին պետք է պարզապես պատրոն, երաշխավոր է պետք։ Այդ միտքն է կրկնվում, կլինի դա խաղաղության պայմանագրի երաշխավոր, թե գլոբալ ամեն ինչի երաշխավոր, ներառյալ տնտեսության երաշխավոր, եւ երկրորդը ապաշրջափակման այդ թեման
Հարավային Կովկասով անցնող ուղիներում ներգրավել երկրների, որոնք իրենք են Հարավային Կովկասով անցնող ուղու այլընտրանքը։ Այսինքն առաջարկում են Ռուսաստանին կամ Իրանին կամ Չինաստանին մասնակցել մի ճանապարհի երաշխավորմանը, որը այդ երկրների նեղ շահից բխում է, որ գոյություն չունենա։ Հասկանում եք, չէ՞, իրաց առաջարկի իմաստը որն է։ Հարավային Կովկասով ճանապարհը այլընտրանքն է մյուս ճանապարհների։ Մենք իհարկե ասում ենք, որ բեռնափոխադրումները այնպիսի մեծ ծավալի են, որ բոլոր ուղիներն էլ աշխատեն, միևնույն է, բոլորին կհերիքի։ Բայց իրենց առաջարկի մեջ մտնում է ներգրավել երկրների, որոնց եթե տրվի ազատություն, իրանք ասեն կլինի Հարավային Կովկասը փակվի։ Բեռնափոխադրումները կրկին տեղի ունենան կամ հյուսիսով, կամ հարավով, որովհետև այդ երկրների նեղ շահը եւ նորմալ է, որ այդ երկրների են շահն են հետապնդում, բխում է, որ չլինի առհասարակ թրիփը։ Այդ երկու ծրագրային կետն են, չէ, առաջարկում ես մարդիկ։ Եվ նաև մենք պետք է ուշադրություն դարձնենք, շատ լավ է, էլի, որ Հայաստանում ժողովրդավարությունը եւ բոլոր քաղաքական գործիչներ, ինչքան էլ նրանք լինեն ավտորիտար, օլիգարխիկ համակարգի ներկայացուցիչներ, հասկանում են, որ ընտրություններ պետք է տեղի ունենան եւ նրանք խնդիր ունեն համոզելու ժողովրդին եւ խոսում են։ Ամեն անգամ, երբ նրանք խոսում են, սենց փորձում են ինչ-որ մի ձև փաթեթավորել իրանց մտքերի ընթացքը, բայց այդ մտքերի ընթացքը բացահայտվում է։ Այ օրինակ ինչ էր ասում Ռոբերտ Քոչարյանը իր այս վերջին ոդքասթի մեջ։ Պատգամավորները իհարկե նրան շատ փորձեցին համոզեն, որ ինքը Հայաստանի դիտանկյունից հարցերին նայի, բայց ինքը էլի պտտվում, գնում գալիս Ռուսաստանի դիտանկյունից էր հարցերին նայում։ Ինչ նկատի ունեմ։ Նախորդ ասուլիսի ժամանակ ինքը ասում էր, որ եկեք մենք բարձրացնենք վերադարձի հարցը, ոչ թե վերադառնանք, որովհետև դա իրագործելի չէ, ոչ թե դա եմ նկարագրում որպես ծրագիր, այլ պարզապես բարձրացնենք վերադարձի հարցը եւ ասում էր, տեսեք, Ադրբեջանն էլ ունի վերադարձի հարց։ Այսինքն ինքը մտածում է, որ վերադարձի հարցը, որը բարձրացնում է Ադրբեջանը, շատ լավ բաղադրատոմս է, որ Հայաստանն էլ այդ հարցը բարձրացնի, ու ստացվի, որ երկուստեք այդ հարցը բարձրացնում են եւ ահա ստացվի հակամարտության շարունակականություն։ Այս անգամվա ոդկասթում ինքը ասում էր, որ Ադրբեջանին էլ է պետք երաշխավոր։ Ասում է Ադրբեջանը եւս կարող է մտավախություն ունենալ, որ Հայաստանում իշխանության կգան ռևանշիստ ուժեր եւ Ադրբեջանի պետք է երաշխավոր։ Սա այս տիպի մտորումներ կարա ունենա մի այլ երրորդ ուժ, որը շատ ուժեղ ուզում է լինի երաշխավոր եւ փորձում է համոզել Հայաստանի ժողովրդին եւ Ադրբեջանի ժողովրդին, որ գուցե ձեզ երաշխավոր է պետք։ Այսինքն Ադրբեջանն ու Հայաստանը չեն կարողանում փոխադարձ շահերի վրա իրենց խաղաղությունը ապահովել, նրանց պետք է երաշխավոր։ Ներեցեք մի վերջին բան էլ ինչ ասում է Կիպրոսի օրինակը խաղաղության օրինակ է։ Այսինքն այն, որ այսօր Հայաստանում Հայաստանի շուրջ խաղաղություն է, կրակոցներ չկան, սա խաղաղություն չէ, որովհետև չկա երաշխավոր։ Կիպրոսում, որը կղզին բաժանված է երկու մասի, հյուսային Կիպրոսի եւ հիմնական մասի Կիպրոսի, ասում է դա խաղաղություն է, որովհետև այն ունի երաշխավոր։ Ո՞վ է Կիպրոսի խաղաղության երաշխավորը այսօր, խաղաղության երաշխավորը Թուրքիան։ Այսինքն ինքը համարում է, որ այն ինչ կա այսօր Կիպրոսում, չլուծված կղզին բաժանված երկու մասի, առնվազն Կիպրոսի հիմնական մասի դիտանկյունը այդպիսին է հակամարտության։ Դա խաղաղություն է, որովհետև կա երաշխավոր։ Իսկ այ մերը, երբ վերադարձի իրավունք չենք բարձրացնում, ոչ մենք, ոչ մյուսները առանց անդրադառնալու թե ումն է ավելի լեգիտիմ։ Եվ կրակոցներ չկա, սա խաղաղություն չէ, որովհետև չկա երաշխավոր։ Քանի որ Ադրբեջանի մտավախություններից խոսեցիք իհարկե Ռոբերտ Քոչարյանի մեկնաբանելով եւ ռևանշիստական ուժերից, ինչ է կարծում, նաեւ պատահական է, որ վերջին շրջանում Արցախի եւ կամ Արցախ վերադարձի թեման է կրկին սկսել շատ ակտիվ շրջանառվել, նույն ուժեղ Հայաստանի, այսպես ասած, թեզերից մեկն այն է, որ արցախցիները պիտի վերադառնան Արցախ, Նարեկ Կարապետյանը իր հարցազրույցներից մեկում նման խոստում է տալիս իդեպ, եւ նաեւ Ռուսաստանից օգնության, հումանիտար օգնության մասով այսպես պարբերաբար հայտարարություններ են անում, անգամ Զախարովան սրտնեղել էր, որ այդ օգնությունը Հայաստանը մերժել է։ Հիմա հասկանանք պատահական են այս հայտարարությունները, հատկապես օրինակ Արշակ Կարապետյանն էր խոսում այն մասին, որ Արցախի էջը փակված չէ, արցախցիները պիտի վերադառնան։ Ինչ միտում ունեն այս հայտարարությունները, ովքեր են այդ ռևանշիստական ուժերը, որոնցից Ադրբեջանը կարող է վախենալ։ Դե ես նախ կարծում եմ, որ մեր ընդդիմադիրները օրակարգերը մի քիչ տարանջատել են, քանի որ նրանց միավորում է ընդհանուր առմամբ հակամարտությունը վերակենդանացնելու օրակարգը։ Նրանցից ոչ մեկ, նաև քաղաքացիներին, այն քաղաքացիներին, ում քվեն նրանք ցանկանում են ստանալ, նրանք չեն կարող բացեբաց ասել, որ իսկապես Ղարաբաղյան շարժումը մենք էլ ենք դադարեցնելու։ Սա չեն կարող ասել ոչ քաղաքացիներին, որոնցից քվե են խնդրում, եւ ոչ էլ կարող են ասել աշխարհաքաղաքական իմաստով, որտեղ նրանց օրակարգն է այդ երաշխավորի ինստիտուտը բերել, եթե չկա կոնֆլիկտ, ինչ երաշխավոր։ Այս երկուսը մտապահենք, բայց միևնույն ժամանակ շատ զգուշավոր են, թե
ինչ այլ օրակարգերով են փորձում ծածկել, քողարկել իրենց հակամարտությունը վերակենդանացնելու այս նպատակադրումը։ Եվ այստեղ այո, Կարապետյանների ընտանիքը սկսել է մի բան, սոցիալ-տնտեսական բաների, ծրագրերի տարապ ծածկելու համար իրենց իսկական մտադրություններ։ Այսինքն նրանց հարցում են, ասում են, ինչու սկսեցիք քաղաքականությամբ զբաղվել։ Ասում են, որ ահա տեսանք այս կառավարող ուժը ցեղասպանության հարցը փորձում էր հանել օրակարգից եւ հարձակում գործեց մեր եկեղեցու վրա, բայց լուծումը տեսնում ենք 300 աշխատատեղով, գործարաններով եւ ինչ որ ուրիշ բաներ են պատմում։ Այսինքն չեն պատմում այդ բուն ազգային ազատագրական օրակարգը, որը վերակենդանացնելու են։ Ինչու՞, որովհետեւ հասկանում են, որ Ղարաբաղյան շարժումը ավարտվել է Հայաստանի ողջ ժողովրդի համար իր ընդհանրության մեջ եւ նման բան ասել պարզապես իրենց ընտրություններում կբերի 0 քվե, բայց այնուամենայնիվ մեր ժողովրդի ուշադրությունը հրավիրում են, որ այդ անիրատեսական տնտեսական ծրագրերը 0 դրամով վարչապետ ուղիղ ճանապարհն են գնալու դեպի այդ հին աշխարհաքաղաքական ծուղակը, որի մեջ եղել ենք մեր անկախությունից ի վեր։ Դա ընդհանրապես ծխածածկույթ է ցույց տալու համար, որ ախ Հայաստանի ժողովուրդ, դու փաստորեն ուզում էիր բարեկեցիկ եւ անվտանգ երկրում ապրեիր, ահա քեզ բարեկեցության կխոստանանք, ինչ ա եղել, մենք եկանք խոստանանք։ Կարևորը որ այդ ամեն ինչը կանենք, չեն կանի, դա չի ական։ Էականը երաշխավորն է, իրան հետ ենք բերելու։ Վիտալի Բալասանյանը ինչ է կարծում ամենահամարցակն է ընդդիմադիր շրջանակներից, որովհետև կարծես թե ուղիղ տեքստով ասեց, թե ինչպիսի Հայաստան է պատկերացնում, ասաց, որ Հայաստանը պիտի միութենական պետության մաս դառնա եւ համագործակցի Իրանի հետ։ Դե գիտեք, այստեղ նաև մարդիկ, որտեղ ինչպես, ինչ քաղաքական պայմաններում են ժամանակ անցկացրել։ Տեսեք, ես ասում եմ, որ Հայաստան դաշինքի падգամավորները եւ այդ դաշինքի ղեկավարը Ռոբերտ Քոչարյանը իրար հետ իբրև թե ոդքասթ են անում, բայց ակնհայտորեն երևում է, որ падգամավորները ավելի շատ բան են հասկանում, թե ինչա կարելի ասել Հայաստանի ժողովրդին, քան Ռոբերտ Քոչարյանը։ Փորձում են ուղղեն նրան, ասում են նկատի ունեք Ադրբեջանին երաշխավոր ինչին է պետք, եթե ասում են Ադրբեջանը եթե մտադրություն չունի հարձակվի Հայաստանի վրա, բնականաբար կհրաժարվի երաշխավորից։ Այսինքն իրանց դիտանկյուններն է, որ Ադրբեջանը երաշխավոր պետք չէ, որովհետև մտադրությունն այն է, որ պետք է հարձակվի Հայաստանի վրա։ Ռոբերտ Քոչարյան падգամավորներին ուղղում ասում է, չէ, իրանց էլ է պետք երաշխավոր։ Այսինքն իր դիտանկյունից դա Ռուսաստանն է, որը նայում է երկու երկրներ եւ փորձում է համոզի, ասում է, երկուսիդ էլ վերադարձի իրավունք է, չէ՞ պետք, երկուսիդ էլ երաշխավոր է, չէ՞ պետք, որ իրար վրա չհարձակվեն։ Պատգամավորները այս դիտանկյունը չունեն, որովհետեւ նրանք Հայաստանի ժողովրդի հետ այնուամենայնիվ ավելի շատ ժամանակ են անցկացրել։ Մեկը Սյունիքում ա ծնվել, մեծացել, մեկը Երևանում ա ծնվել, մեծացել։ Վիտալի Բալասանյանը Ռոբերտ Քոչարյանից մի քայլ էլ են կողմա, շատ քիչ ժամանակ անցկացրել Հայաստանում ծնված քաղաքական մտքի բովում եւ հետեւաբար իր միտքը առհասարակ արհամարական է Հայաստանի ժողովրդի նկատմամբ, որովհետեւ բոլորը ցիտում են, որ ինքը ասում է գնանք ուղիղ միութենական պետություն, բայց չեն ցիտում են իր մյուս ասածները, ինքը ասում է ովքեր են այս փոքր ժողովուրդները, որ իրանց մտքով անցնում է, որ իրանք կարան պետություն ունենան։ Այսինքն միտքը ոչ թե վայ հայերս այն մի հատ էս դասական միտք է, չէ, որ առանց ռուսների թուրքերը մեզ կուտեն, նույնիսկ հայերի դիտանկյունից չի խոսում։ Ինքը ասում է ով ենք մենք կամ ով են նրանք, որ փորձում են պետություն ունենալ։ Տիկին Կարապետյանի դեպ շատ հաճախ է հրամցվում այդ միտքը, անգամ Բելարուսից հայտնի արտահայտությունը, որ ով եք դուք, ում եք դուք պետք, որտեղ են ձեզ սպասում, անգամ երբ որ եվրոինտեգրման մասին էր խոսք գնում, գիտեք, նույն ընդդիմադիր շրջանակներն ասում են, իսկ Եվրոպայում ձեզ սպասում են, ում եք դուք պետք։ Արդյոք հիմա ակտուալ է, արդյոք մենք հավատում ենք այդ մտքերին, որ մենք փոքր ազգ ենք, մենք վատ աշխարհագրական դիրքում ենք, մենք պարտադիր երաշխավորի կարիք ունենք, մենք ոչ ոքի պետք չենք, մենք գնալու տեղ չունենք, թե այդ թեզերը կարելի է անցյալին թողնել։ Ես կարծում եմ, որ Հայաստանի ժողովուրդը ամեն անգամ, երբ հնարավորություն է ունեցել ցույց տալու, որ ինքը պետություն ունենալու կարող ժողովուրդ է, դա արել է։ Դա վկայում է Թավշյա հեղափոխությունը, դա վկայում է 2000 այդ աշնանը 2018 թվականի ընտրությունները, 2021 թվականի ընտրությունները, հունիսի 7-ին էլ այս տարի մեր ժողովուրդը եւս մեկ անգամ ցույց է տալու, որ իր աշխարհագրական դիրքը ֆանտաստիկ է, ինքը գտել է լուծումը, թե ինչպես այդ աշխարհագրական դիրքը վերածի բարեկեցության եւ անվտանգության ու ուղիղ այդ ճանապարհով գնալու է, կողքից եթե իրեն ասեն ում եք դուք պետք, ասելու հրաշալի է, դե բաց թողեք մեզ, մենք ձեզ էլ պետք չենք, նրանց էլ պետք չենք, մենք միայն մեզ ենք պետք։ Եվ այդտեղ ամեն ինչ նորմալ է, հենց այդ ուղղումով մենք շարունակելու ենք գնալ։ Եվ քանի որ կրկին վերադառնանք Ռոբերտ Քոչարյանի ոդքասթին եւ հայտնի հայտարարությանը, որ երաշխավոր պետք է թե Հայաստանին, թե
Ադրբեջանին ըստ Ռոբերտ Քոչարյանի իհարկե։ Այնուամենայնիվ Ռուսաստանը որպես երաշխավոր վերադառնալու ինչ հույսեր ունի, ինչ շանսեր ունի, արդյոք այդ ամբողջ շանսերը կապում է Հայաստանում խորհրդարանական ընտրությունների հետ եւ դրա համար էլ նման մեծ ռեսուրսներ եւ ներգրավվածություն ունի։ Նկատի ունեմ արտաքին հետախուզության ծառայության նաեւ վերջին հայտարարությունները եւ արդյոք նաեւ դրանք մտահոգիչ չեն, որովհետեւ խոսք է գնում նաեւ ավտոբուսներով թե Վրաստանից, թե Ռուսաստանից հազարավոր ընտրողներ բերելու մասին եւ պարզ է թե այդ ընտրողները ում օգտին են քվեարկելու։ Սա ռիսկ չէ։ Գիտեք, ես միշտ իմ խոսքում փորձում եմ առանձնացնել հետեւյալը։ Կարող է գոյություն ունենալ երկու տիպի Ռուսաստան։ Մի Ռուսաստան, որը հաշտվում է այն մտքի հետ, որ Հարավային Կովկասում ահա այս երկու երկիրը լեզու գտան եւ չի ստացվում այլևս լինել երաշխավոր եւ բացել ասում են այլևս չունեն երաշխավորի կարիք, թե Հայաստանը, թե Ադրբեջանը։ Եվ կարող է լինել մեկ այլ Ռուսաստան, որին եթե Հայաստանի ներսից ուժեր լինեն, որոնք ապահովեն իր ներկայությունը, նույնն նաև Ադրբեջանի պարագայում եւ առհասարակ ցանկացած երկրի դիտանկյունից, եթե մեկ այլ երկրում տեսնի հնարավորություն իր շահերի սպասարկման, կարող է գոյություն ունենալ նաև այդպիսի Ռուսաստան։ Մեր խնդիրը ոնց որ մեզ հավաք պահելն է եւ մեզ պաշտպանելն է մեր շահերը եւ մեր քաղաքացիներին։ Եվ արտաքին հետախուզության ծառայության տարածած լուրը հիմա կարող են իհարկե տարբեր սպեկուլյացիաներ լինել, իսկ ինչ քանակի մարդկանց մասին է խոսքը։ Պետք է նախ եւ առաջ լինի նախազգուշացում մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող բոլոր մարդկանց համար, որ Հայաստանի ինստիտուտները գործում են, աշխատում են եւ նրանց այն քաղաքացիների մտքում կամ երկքաղաքացիների մտքում, ովքեր միտքը ծուռ կլինի, իմանան, որ դա կարող է ունենալ հետևանքներ։ Բայց մյուս կողմից ես համոզված եմ, որ բոլոր այն քաղաքացիները, ովքեր ապրում են տարբեր երկրներում եւ որևէ կամ հարկադրանքի կամ սեփական ցանկության պարագայում ընտրեն գալ Հայաստան ընտրություններին մասնակցելու, նրանք այս Հայաստանը տեսնելով մեծ հավանականությամբ քվեարկելու են կառավարող ուժի օգտին, որովհետև իրենք շատ լավ հիշելու են ինչ պայմաններում են իրենք ստիպված եղել Հայաստանը լքել եւ ինչպիսի Հայաստան կվերգտնեն, երբ այստեղ վերադառնան։ Դա որոշակի շփոթ չէ, օրինակ, որ այդ մարդիկ կարող են ավտոբուսներով բերվել, որոշակի ճնշման ազդեցության տակ, որոշակի նաև ֆինանսական միջոցներ, այդպես դրանց դիմաց ֆինանսական միջոցների դիմաց եւ ընտրել քաղաքացիական պայմանագրին։ Որտեղից այդ վստահությունը։ Եվ արդյոք քաղաքացիական պայմանագրի այս վստահությունը ինչ որ իմաստով վատդրության առաջ չի կարող կանգնեցնել հենց ձեր ուժին։ Գիտեք, իմ խնդիրը ոչ թե այն է ճշգրիտ կանխատեսել, թե հատկապես քանի հոգու մասին կարող է իրականում խոսք գնալ, այլ կանխել հնարավոր չարամիտ միջամտությունը, իմանալով, որ այդ մարդիկ հիմա բոլորը տեղեկացված են, չէ՞։ Մինչև այդ պահը ազդակներ գուցե ստանում էր արտաքին հետախուզությունը, բայց ոնց որ դրա մասին քանի դեռ չէր անցվել, չէր հայտարարվել, ոմանք կարող էին ոգի առնել եւ ել ավելի մեծ թափով շարունակել մարդկանց դրթել այդպիսի քայլի։ Հիմա բոլորը տեղեկացված են, ճիշտ է, մեծ աղմուկ ենք բարձրացրել եւ ասել ենք, որ նկատի ունեցեք, որ այդպիսի միջամտությունները մեր երկրում քրեորեն պատժելի են։ Այս մի կողմը հարցի։ Եվ մյուս կողմը այն է, որ ես մշտապես մեծ հավատով եմ լցված մեր բոլոր քաղաքացիների, անկախ նրանից իրենք որտեղ են ապրում, ինչ պայմաններում, այն կառավարությունները, որոնց ներքո ապրում են, ինչպիսի քաղաքականություններ ունեն։ Ես համոզված եմ, որ մարդկանց գերակշիռ մեծամասնությունը եւ ժողովուրդը իր ընդհանրության մեջ Հայաստանի միայն լավն է ցանկանում։ Եվ եթե գա ու փորձի ընդառաջ գնա Հայաստանում իշխանությունը դրսից ուզուրպացնելու ծրագրին, անպայման այստեղ կլինեն ազդակներ, որոնք իրեն հետ կպահեն դրանից, կլինեն իր մտերիմները, կլինի դա այն միջավայրը, որում իրենք այդ ընտրությունը կատարելու են կյանքում առաջին անգամ, քանի որ նախկինում Հայաստանում ընտրությունների չեն մասնակցել, ազատ պայմաններում։ Տիկին Կարապետյան, հարցը դա չէ, որ քաղաքացիները Հայաստանի կամ հայերը առհասարակ Հայաստանի լավը չեն ցանկանում, բայց այն ծրագրերը, որոնք իրականացնում է քաղաքացիական պայմանագիրը, հաճախ 180 աստիճանով այնքան վատ դիտանկյունից է մեկնաբանվում, որ մարդկանց մոտ էլ է շփոթ առաջանում, օրինակ նույն թրիփի մասով, նույն եթե վերադառնանք Քոչարյանի ոդքասթին, ինչ է այնտեղ ասվում, որ եթե թրիփի իրականություն լիներ, հիմա Միացյալ Նահանգներ Իրան պատերազմի շրջանակներում մենք էլ չէինք խուսափի այդ հրթիռներից, այսպես ասած, մենք էլ զերծ չէինք մնա եւ կարող էր հերթական հրթիռը օրինակ բաժին հասնել Սյունիքին։ Մարդկանց մոտ իսկապես շփոթ է առաջացնում եւ վերջին հարցումները թրիփի մասով առնվազն շատ մտահոգիչ պատկեր էր, այսինքն 32% այդ պրոյեկտին
չի վստահում նույն խաղաղության իմաստով, տեսեք, ասում են, որ խաղաղությունը դեռ կայացած չի, մենք գալու ենք երաշխավորենք այդ խաղաղությունը։ Այս խաղաղությունը խաղաղություն չի, ձեզ խաբում են։ Սա Թուրքիայի ու Ադրբեջանի օրակարգի լիակատար իրականություն է, այս իշխանությունը ուրանում է ցեղասպանությունը, հիմա ուրանում է Արցախը, ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենի հետ տեղի ունեցած վերջին դեպքերը կրկին շահարկվեց, այսինքն ինչպես եք համոզելու հանրությանը, որ այնինչ արվում է, դա Հայաստանի լավագույն շահի համար է արվում, նույն թրիփը, նույն խաղաղության օրակարգը։ Մի քանի հարցի անդրադարձակ կարևոր։ Առաջինը համոզելու եւ տարբեր ապատեղեկատվություն տարածելու վերաբերյալ։ Քաղաքացիներին ոչ թե ես իմ խոսքով պետք է համոզեմ կամ ինչ որ մի ընդդիմադիր թրիփի մասին չգիտեմ ինչեր պատմելով, այլ իրականությունը պետք է համոզի։ Բոլոր հարցերում, այսինքն մեր քաղաքացիները պետք է գնահատեն, արդյոք կյանքը Հայաստանում խաղաղ է եւ Հայաստանի շուրջ ինչի հետևանք դա կարող է լինել եւ նաեւ իրենց անձնական ընտանիքների բարեկեցությունը ինչպես է կամրջվում այդ ընդհանուր խաղաղության եւ անվտանգության հետ։ Եթե մենք հաջողել ենք այդ հարցում, նրանք կքվեարկեն մեր օգտին, ելի մեզ շանս կտան։ Էսա բանաձևումը։ Իրականությունը պետք է մարդկանց համոզիչ լինի։ Ես քաղաքական գործիչս ընդհանրեն այդ իրականության եթերում հերարցակողն եմ այս պահի դրությամբ, էլի նկատի ունեմ, երբ որ մենք խոսում ենք։ Հաջորդը այդ հենց կոնկրետ թրիփի իմաստով մեր քաղաքացիները պետք է նկատեն, չէ, որ Իրանում պատերազմը արդեն սկսվեց, հետեւաբար այդ գուժումը, որ տեղի էր ունենում, ինչու հիմա տեղի չունեցավ։ Չէ, որ մենք խաղաղության հաստատման ամենաառաջին փուլում ենք եւ Հայաստանը օրինակ հենց հիմա է ամենակախվածը Միացյալ Նահանգների միջնորդությունից։ Այսօր պետք է այդ օրը լիներ, չէ, որ մենք այսօր է, չէ, որ ժամանակի մեջ ամենախոցելին ենք, ինչքան ժամանակ առաջ գնա եւ այդքան Հայաստանն ու Ադրբեջանը խաղաղությունը ամրապնդեն, իրար վստահություն ունենան, այդքան ավելի հեշտ կկարողանան ասեն չէ, սա այս պայմանական եմ ասում, այդքան ավելի հեշտ կկարողանան ասեն չէ երրորդ երկրներին։ Բայց հիմա դեռ շատ սաղմնային փուլում ենք։ Այսօր Իրանի պատերազմի համատեքստում այդ գուժումները, որ իրենք անում են, այսօր պետք է օգտագործել, որտեղ այսօր է որ Հայաստանը դեռևս չունի այդ ամրապնդված խաղաղությունը Ադրբեջանի հետ եւ չի կարող ասել Միացյալ Նահանգներին։ Բայց եկեք ու տեսեք, որ ոչ Միացյալ Նահանգներն են մեզ նման հարցով դիմել եւ ոչ էլ Իրանն է տեսնում որևէ խնդիր կամ որևէ արտահայտություն, որևէ բան լսել ենք արդեն սկսված պատերազմի պայմաններում։ Այս իրականությունը պետք է մարդկանց համար համոզիչ լինի, ոչ թե տեխնոլոգիաները, որոնք օգտագործվում են նրանց նկատմամբ։ Էլի վստահ ենք այնուամենայնիվ, որ մարդիկ բանական էակներ են կկարողանան որոշումներ կայացնել։ Ուրանալու մասով, նույն Արցախը ուրանալու մասով, ցեղասպանությունը ուրանալու մասով, Թանգարան ինստիտուտի տնօրենի հետ տեղի ունեցած միջադեպը կրկին ընդդիմությունը ակտիվացավ այդ ֆոնին եւ տեսեք այնինչ ասում ենք իրականությանը համապատասխանում է իշխանությունը իր քայլերով դրա մասին ցույց է տալիս, այսինքն Արցախի մասին խոսելը արգելվում է արդեն։ Գիտեք ինչ կա, այս կառավարող ուժը ունի արտաքին քաղաքականություն, որի մասին բաց խոսել է, արդեն տևական ժամանակ է, նոր չենք այդ քաղաքականության մասին խոսել։ Այստեղ իհարկե ես մի առանձին եւ այդ արտաքին քաղաքականություն ներառում է այն, որ մենք դադարեցրել ենք Լեռնային Ղարաբաղի շարժումը եւ Լեռնային Ղարաբաղ վերադարձի իրավունքի հարց չկա մեր արտաքին օրակարգում, բաց ասել ենք, չէ, սրա մասին, արդեն տևական ժամանակ։ Հիմա ես լսում եմ նաեւ որոշակի ձայներ, որոնք ասում են, որ բայց դա տեղի է ունեցել գիտական ազատության շրջանակներում, ինչպես կարող էր Թանգարան ինստիտուտի տնօրենը իմանալ, որ արտաքին այդ քաղաքականությունը, որի մասին նա տեղեկացված է, պետք է ազդեցություն ունենա նրա գիտական գործունեության վրա։ Հիմա նախ պետք է նաև այդ հաղորդագրությունը ընթերցենք, որը տարածվել է գիրք նվիրելու պարագայում եւ հասկանանք իսկ հաստատ դա գիտություն է, թե այնուամենայնիվ դա Հայաստանի նախորդ արտաքին քաղաքականությունն է, որը նաև մենք ենք վարել։ Ինչ նկատի ունեմ։ Հաղորդագրության մեջ Թանգարան ինստիտուտի գրված է, որ ցույց տրվեց հայոց ցեղասպանության եւ մի հատ ուշադրություն հրավիրենք, էլի ինչ ուրանալու մասն է խոսքը, եթե Միացյալ Նահանգների փոխնախագահը հայոց ցեղասպանության հուշահամալիր է գնացել, այդ թվում այն արարողակարգի շրջանակներում, որը այս կառավարող ուժն է ուրեմն ապահովել։ Ասում եք ցույց տվեցի կապը հայոց ցեղասպանության եւ արցախյան գոյամարտի միջեւ։ Սա գիտական է, մենք համոզված ենք, որ գոյամարտը, այսինքն այն պայմաններում, իմչայլոց այս կապը ցույց էր տրվում նաև այն ժամանակ, երբ մենք հաղթանակած էինք։ Այսինքն եղել է մի փուլ Հայաստանի արտաքին քաղաքականության, թե մինչև 20 թվականի պատերազմը, թե պատերազմից հետո, երբ մենք փորձել ենք ցույց տալ կապ մի բանի միջև, որը կոչվում է գոյամարտ, այսինքն զինված մարդիկ կռվում են իրենց իրավունքների համար։ Իհարկե ողբերգական իրադարձություններ են տեղի ունեցել եւ հաջորդիվ տեղի ունեցած իրադարձությունները ել ավելի ողբերգական են։ Դա եւ փորձում ենք ցույց տալ կապը Օսմանյան կայսրության հայ հպատակների մասսայական սպանության ու
դեպորտացիայի միջև, որտեղ չի եղել դիմադրություն, դա կարող է մեզ ցավ է պատճառում, բայց այդ հայերը, ում համար այդ հուշահամալիրը կառուցված է, նրանք բոլորը եղել են անմեղ, անզեն եւ նրանցից ոմանք նաեւ եղել են իրենց կայսրության լոյալ հպատակները։ Ինչ մասշտաբների ոճրագործության մասին մենք խոսում եւ փորձում ենք դա փոխկապակցել գոյամարտի հետ։ Եվ սա մենք նախկինում արել ենք, քանի որ դա եղել է մեր քաղաքականությունը։ Մեր եւ այդ քաղաքականության մաս նաեւ կազմել ենք մենք մինչեւ ինչ որ մի պահը, որ մեր տարածաշրջանի հետ մեր անհաշտությունը մենք փոխկապակցում ենք մեր անցյալի պատմության հետ։ Նաեւ ասեմ, հա, այդ հուշահամալիրի կողքը շիրիմներն են մեր ազատամարտիկների եւ նրանք այդտեղ ուղարկավորվել են 90 թվականին, 91 թվականին, 92 թվականին։ Հիմա հարց է ծագում այդ թվականներին գիտնականները հավաքվել եւ որոշում են կայացրել, որ սա գիտական հարց է եւ ազատամարտիկները ճիշտ է որտեղ ուղարկավորվեն հայոց ցեղասպանության հուշահամալիրի տարածքում, թե դա եղել է պահիտակ քաղաքական որոշում այնուամենայնիվ, որը մենք փորձում ենք հիմա ներկայացնել որպես գիտական երևույթ։ Ինչ կապ ունի ազատամարտիկ է, նա կռվել է իր իրավունքի համար, ինչ կապ ունի դա հայոց գիտական իմաստով։ Իհարկե, այստեղ նաև մի հատ էլ է արգումենտ հնչում, որ խոսքը նաև Սումգայիթի ջարդերի մասին է, Բաքվի ջարդերի մասին եւ այո, այնտեղ կա խաչքար եւ կարող է այդ խաչքարը այնտեղ այդ դիտանկյունից տեղի ունենալ, բայց այս առումով է մենք պետք է հասկանանք, որ դրա համար տարբեր բառեր կան, չէ՞։ Կա ջարդ բառը, կա պոգրոմ բառը եւ կա ցեղասպանություն բառը։ Եվ զուտ, քանի որ մենք ունեցել ենք այդպիսի արտաքին քաղաքական օրակարգ, դրանք բոլորը դնելու միզամբյուղի մեջ, չպնդենք, որ դա իսկապես գիտականորեն հիմնավորված է։ Եթե այդպես լիներ, բոլորը կկոչվեին ցեղասպանություն։ Ինչու է դա կոչվում Սումգայիթի, Բաքվի ջարդ, Մարաղան, որը արդեն պատերազմի տարիներին է տեղի ունեցել եւ բոլորիս սարսափելի մեծ ցավ է պատճառում։ Ինչ բառով ենք մենք այդ բոլոր երևույթները կամ էթնիկ զտում է, չէ՞։ Ուրեմն այն ամեն ինչը ինչ ցեղասպանություն չէ, դրա փոխկապակցելը կարող է լինել միայն քաղաքական դիտանկյունից, որը նորմալ է, այն իմաստով, որ այդպիսի քաղաքականություն ինչ որ մի պահի մենք էլ ենք ունեցել, քանի որ այլընտրանքը չենք տեսել։ Հիմա տեսնում ենք այսօր դրա այլընտրանքը եւ ես զուգահեռ բերում եմ շատ պատմական իրողություններ են եղել Իրանի հետ կապված։ Այդ որ օրվանից է Իրանի ժողովուրդը մեր բարեկամ ժողովուրդը, չէ՞ որ մենք այդ կայսրության շրջանում ենք շատ տառապել։ Ինչ որ մի օր որոշում ենք, չէ՞, կայացրել, որ այսուհետև Իրանի ժողովրդին նկարագրելու ենք որպես բարեկամ ժողովուրդ։ Շահաբասը ուր կորավ, Հայաստանի հայաթափումը ուր կորավ, մենք ուրացել ենք մեր պատմությունը, թե նույն ձևի էլի դասագրքում սովորում ենք, հետո դասագիրքը փակում ենք եւ նրանք ովքեր պաշտոնյա են, վարում են արտաքին քաղաքականություն։ Հիմա մեր ասածը այն չէ, որ մնացած բոլոր ժողովուրդներին է մեր հարևանությամբ կոչենք բարեկամ։ Առհասարակ Հայաստանի արտաքին քաղաքականությունը պետք է ենթադրի, որ չկան թշնամիներ եւ բարեկամներ, կան միջազգային հարաբերություններ։ Բոլոր երկրները շատ ագրեսիվ ձևով իրենց շահերն են հետապնդում եւ այդ դրա մեջ աշխատելիս մենք չենք կարող մեր ամբողջ պատմության բոլոր դրվագները ակտուալացնենք եւ դարձնենք արտաքին քաղաքականություն։ Որոշում պետք է կայացնենք։ Անընդհատ մենք մի թեմայից մյուսին ենք անցում կատարում, բայց Իրանի մասով եւս մեկ այսպես ընդդիմադիր շրջանակների կանխատեսում, այ ընդդիմադիրները արդեն որոշել են, որ Իրանը այս պատերազմում պիտի հաղթանակի եւ ասում են, որ այստեղ էլ ձեր իշխանությունը արդեն թերացել է։ Հիմա պիտի արդեն ինչ որ նոր ֆորմատների մաս դառնար, այն է Իրան, Չինաստան, Ռուսաստան առանցքի հետ որոշակի համագործակցություն ունենալ, որովհետև այն է ըստ ընդդիմադիրների եւ նրանց մտահոգությունների պատկերն այնպիսին է, որ Իրանի հաղթանակի դեպքում թրիփը կրկին իրականություն չի դառնալու։ Հիմա ինչի այդ սցենարի նաեւ այդ տարբերակի այսպես երկընտրանքը չեք փորձում գտնել, որովհետև ըստ ընդդիմադիրների այո Իրանը հաղթելու է եւ թրիփը մնալու է, ինչպես իրենք են ասում, գրվելու է սառույցին կամ այդպես էլ թղթի վրա է մնալու։ Դե իրենց նկարագրածով Իրանը պետք է արդեն մեզ հարվածած լիներ։ Իրանք գուժում են, բայց իրականությունը այլ ուղղությամբ է գնում։ Այստեղ մի բանի վրա էլ եմ ուշադրություն հրավիրում։ Ինչ որ մի քանի օր շարունակ ասում են, որ ինչ որ բան պետք է անենք Իրանում պատերազմի շրջանակներում, դրա փոխարեն քարոզարշավ ենք անում։ Այո, քննադատությունը այդ էր։ Հետո երբ որ առիթ եղավ, հարցրեցին, ասեցին, իսկ ինչ է պետք անել։ Պետք է պարզվեց, պետք է հեռախոսը վերցնենք, զանգենք Վաշինգտոն, ասենք մի հատ ստոպ։ Դա բան էր շատ կարևոր էր, էլի որ ասվեց թե ինչ պետք է արվեր եւ բոլորը կարողացան գնահատել արդյոք դա խելամիտ որոշում կլիներ զանգել ուրեմն Երևանից Վաշինգտոն եւ ասել հələ մի հատ ստոպ։ Դրա փոխարեն ինչ ենք մենք անում։ Հենց օրինակ մեր բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականության շրջանակներում մենք ամբողջ աշխարհին իրենց բոլոր մայրաքաղաքներում ասում ենք նույն տեքստերը։ Բոլորովին վերջերս վարչապետը Բրյուսելում
Ստրասբուրգում Եվրոպական խորհրդարանում ելույթեր ունենում եւ ի թիվս բոլոր մեր արտաքին քաղաքականության բաղադրիչներին, այդ թվում խոսեց Իրանի եւ Հայաստանի հարաբերությունների մասին եւ Իրանի մեր բարեկամ ժողովուրդը լինելու մասին։ Այդ դա ողջամիտ քայլ էր, որը մենք կարողացել ենք անել եւ դա մենք անում ենք ամենուրեք բոլոր երկրների մայրաքաղաքներում, Մոսկվա կլինի, Վաշինգտոն կլինի, Բրյուսել կլինի, թե տարածաշրջանային երկրների մայրաքաղաքներում կլինի, նույն տեքստն ենք ասում։ Եվ սա շատ կարևոր է Հայաստանի արտաքին այսօրվա քաղաքականության հաջողելու համար։ Այդ դա ողջամիտ քայլ է, որը մենք արել ենք։ Եվրոպական խորհրդարանում վարչապետը նաև խոսեց, որ Հայաստանի ամենակարևոր ձեռքբերումներից մեկը խաղաղությունը եւ ժողովրդավարությունն է, եւ այդ իմաստով հունիսի 7-ի ընտրությունները շատ կարևոր են, քանի որ Հայաստանում նաև պատերազմի կուսակցություններ կան, այդ թվում նրանց են միացել նախկին նախագահները, հոգեվորականների մի դաստ, դրան իհարկե եկեղեցուց արձագանք եղել է, ինչը շատ մեծ անշնորհքություն են համարում նման ելույթը, բայց նախքան դրան անդրադառնալը, տեսեք, առաջինը դաշնակցականները հայտարարություն արեցին եւ անդրադարձան վարչապետի հայտարարությանը, նախ ասացին, որ Եվրախորհրդարանում վարչապետը ըստ էության դանոս տվեց, դանոս գրեց իրենց դեմ եւ փորձեց արդարացնել այն բռնաճնշումները, որ պատրաստում է կնդիմադիր գործիչների ուղղությամբ կիրառել ընտրություններից առաջ, մեկը խոսում է մոլդովական սցենարի մասին, իդեպ դրա մասին խոսում էր նաեւ Լավրովը, որ պատրաստում է գնալ մոլդովական սցենարով, այն է կեղծել ընտրությունները, ինչ միտում ունեն այս խոսակցությունները ընտրությունները կեղծելու մասին եւ ինչու է հատկապես դաշնակցությունը վախենում բռնաճնշումներից։ Շատ են խոսում, որ պատրաստվում եք բռնաճնշումների գնալ, որոշ ուժերի փակել, որոշ ուժերի դուրս թողնել ընտրություններից։ Ինչի մասին է խոսքը։ Ես ճիշտ եմ հասկանում, որ մոլդովական սցենարը ենթադրել է այդ թվում դրսի մոլդովացիների քվեարկություն Մոլդովայի այսօրվա կառավարության օգտին։ Դրսի մոլդովացիների ընտրությամբ է, չէ՞, նաեւ վերընտրվել Մայա Սանդուն։ Հիմա արդյոք նրանք, ովքեր փորձում են մեր դրսում ապրող քաղաքացիների միջոցով Հայաստանում իրականացնել իշխանափոխություն, նրանք են մոլդովական սցենարից օգտվում, թե մենք, որ առհասարակ չենք կարծում, որ որևէ երկրի սցենար Հայաստանի համար վերարտադրելի է։ Պատկերացնում եք, չէ՞, ինչ եմ ասում, Մոլդովայում մոլդովական սցենարը այդ թվում ինչ է ներառել, որ դրսում ապրող Եվրոպական միությունում, այլ վայրերում ապրող մոլդովացիները մասնակցեն են, որտեղ այդպես թույլ էր տալիս իրենց օրենքը։ Մոլդովական ընտրություններ։ Մենք ոչ մի երկրի մոդել չենք ցանկանում կրկնել։ Ինչ վերաբերում է դանոսին, այդ իրանք են տարբեր հանդիպումներում փակ հրապարակային երբ ենք տեսնում, թե ինչպես են իրենք չարախոսում Հայաստանի այսօրվա կառավարող ուժի հանդեպ։ Այդ իրանք են դանոս գրում։ Վարչապետը հրապարակային ելույթ է ունեցել, հասցեագրելով բոլոր այն հարցերը, որոնք մեզ հնչում են, թե հրապարակային, թե փակ հանդիպումներում։ Դա հրաշալի առիթ էր, որ ամբողջ խորհրդարանը այնտեղ նստած էր եւ այնտեղ կարող են լինել падգամավորներ, որոնք այդ դանոսները, որոնք իրանք գրել են, հասած կլինեն իրենք ընթերցած կլինեն եւ մտածած կլինեն, որ վայ, այս փաստորեն ամենահին քրիստոնյա ազգի մոտ էս ինչ ա կատարվում, հրապարակային բոլոր պարզաբանումները հրապարակային, այսինքն որ մեր ժողովուրդն էլ լսի, չէ՞, թե մենք ինչ ենք ասում մեր տարբեր հանդիպումներում։ Սիրելի ժողովուրդ, իմացեք, որ դա ճշգրիտ նույն տեքստն է, ինչ ասում ենք Երևանում, ասում ենք Մոսկվայում, ասում ենք Թեհրանում, եթե ապագայում հնարավորություն լինի Բաքվում, Ստամբուլում, Բրյուսելում, Վաշինգտոնում, մեր տեքստը միշտ նույնն է։ Մոլդովական սցենար ասելով իրենք նկատի ունեն, որ Մայա Սանդուն գնաց որոշակի ուժերի եւ անհատների ընտրության ընտրապայքարից դուրս դնելու ճանապարհով, հիմա դրա մասին են խոսում։ Մենք դուրս դրել ընտրապայքարից, ընդհակառակը։ Դե եկեք նայենք իրավիճակը ինչպես է տեղի ունեցել։ Ինչ որ մեկը փորձեց մեր օրենքի հակասող միջամտություն ունենալ մեր քաղաքական կյանքին, ասելով, որ եթե քաղաքական գործիչները չկարողանան լուծել այն խնդիրները, որոնք մենք տեսնում ենք, մենք մեր ձևով կլուծենք այդ խնդիրները։ Ինստիտուտները դրան հակադարձեցին, փորձելով հասկանալ, թե այդ ինչ մեթոդներ են, որ Հայաստանի քաղաքական գործիչները չեն կարող օգտվել եւ դուք պետք է ձեր յուրօրինակ մոտեցմամբ հանդես գաք։ Հայտնվեցին դատարանում։ Ինչ ասեցին դատարանում, ասեցին մենք փորձում էինք համաժողովրդական աղոթքի առաջարկ անել։ Հրաշալի է։ Խնդրեմ, ներկայացրեցիք պարզաբանումներ։ Հենց միայն դա էլ պահանջվում էր, որպեսզի այնուհետև վերադառնաք նորմալ քաղաքական հուն, հիմնեք ձեր ապաքաղաքական շարժումը, այնուհետև ձեր ապաքաղաքական կուսակցությունը, ինչպես իրենք են, չէ, ասում, որ իրենցը տնտեսական է, ոչ թե քաղաքական, կարծես տնտեսությունը քաղաքականության մաս չէ։ Էդ է էլի այդ օլիգարխիային տանող ճանապարհը, որ դու կարծում ես, որ դե ես չեմ հաշվի ձեր փողերը, դուք չեք հաշվի իմ փողերը, ես 0 դրամով կաշխատեմ, դուք հարկ չեք մուծի, ամեն մեկս մեր գործերով։ Եվ սա անվանվում է որպես տնտեսական, այլ ոչ թե քաղաքական։ Եկան այդ հուն Շատ լավ է, հրաշալի է, դա այն էր, ինչ պահանջվում էր իրականացնել, ոչ մեկին չենք արգելել զբաղվել քաղաքականությամբ, այլ իրենց ձևով, որը քաղաքական չէ, արգելել ենք
Կարձագանք են ինստիտուտները դրան, բայց եթե կասեն, գիտեք, մեր ձևովը ոչ թե շատ ուժեղներ, այլ աղոթելը հրաշալի է, խնդրեմ, առաջացեք։ Բայց այնուամենայնիվ հիմա մտավախություններ ունեն, հատկապես դաշնակցությունը, հատկապես որոշ շրջանակներ, այնուամենայնիվ գնալու եք այդ ճանապարհով, որ որոշ ուժերի, որոշ անհատների։ Ես դիմադրեմ դրան, ես կարծում եմ դաշնակցությունը պետք է հավետ գոյություն ունենա հավետ Հայաստանի Հանրապետության գրանցում եւ տեսնի, որ այս Հայաստանի Հանրապետությունը առանց իրենց մութ ծրագրերի գոյություն ունի եւ գոյություն է ունենալու։ Այդ պետքա ականատեսը լինեն նրանք բոլորը։ Պետքա ես պնդում եմ, ես կդիմադրեմ շատ, պետք չի ձեռք տալ դաշնակցության։ Եվ վերջում փորձենք ամփոփել, այնուամենայնիվ վարչապետը հայտարարում է, որ հունիսի 7-ից կամ հունիսի 8-ին ձևավորված խորհրդարանում արդեն պիտի տեղ չունենան նախկին նախագահները, օլիգարխները, օլիգարխիան առհասարակ, եւ հիմա մենք տեսնում ենք, թե ովքեր են գնում ընտրությունների եւ ովքեր են հավակնում լինել ընդդիմություն, Գագիկ Ծառուկյանը, Նոյան Տապանով, նրան են միացել ամենատարբեր քաղաքական շրջանակներ, Էդմոն Մարուկյանը, Անդրանիկ Թևանյանը, այնուամենայնիվ Սամվել Կարապետյանը, Ռոբերտ Քոչարյանը, որ անցնում է հակակոռուպցիոնում նման մեծ ցանկ կա գույքի պահանջի, հիմա հասկանանք ինչպես է դա հնարավոր։ Ուրեմն այդ բոլորը որ թվարկեցիք նույն բանն են։ Եվ սրա մասին լավագույնս խոսել է Կարեն Կարապետյանը օրերս դատարանի շենքի առջև իր փոքրիկ պատմական էքսկուրսով, որի համար անչափ շնորհակալ եմ նրան։ Ինչ պատմեց նա։ Նա պատմեց, որ երբ 90 քանի թվականին 5-6 ինքը մեծամասնական ընտրակարգով ընտրվել էր, ՀՀՇ-ն ստիպում էր նրան, որպեսզի ինքը գրի ՀՀՇ իր կուսակցության որպես լինի, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի հենարանը խորհրդարանում, եւ նա հրաժարվել է դրանից, եւ այնուհետեւ այս արդեն չի պատմում, բայց ժամանակն է ցույց տվել, որ նա հաջորդ ընտրություններին արդեն գրել է իր անվան առջև ՀՀԿ։ Եվ իհարկե նա փորձում է բացատրի, ասում է, տեսեք, ես ինչ որ մի պահից էլ պաշտոն չունեի, նկատի ունի Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարի պաշտոնը։ Եվ համարում է, որ մենք այդ կետից պետք է համարենք, որ նա այլևս հանրապետական չէ։ Դա նման է նրան, որ օրինակ ես ապագայում փորձեմ ասել, որ ես ԿՊԱ-ական չեմ եղել, որովհետև ես գործադիրում երբեք պաշտոն չեմ զբաղեցրել, բայց լինեմ ինքը ինչ ա եղել։ Եղել է ՀՀԿ-ի գերագույն մարմնի անդամ, եղել է խմբակցության ղեկավար, աշխատակազմի ղեկավար, հետո սովորական ռեյտինգային падգամավոր 12 թվականի ընտրություններին, 17 թվականի ընտրություններին մոտ մի 20,000 ձայն հավաքել է Լոռու մարզից եւ փոխանցել է խորհրդարանում Սերժ Սարգսյանին։ Հիմա փորձում է ասել, թե ես դրա հետ կապ չունեմ, չէ, ունես դու դրա հետ կապ, չես կարող դրանից հրաժարվել։ Հիմա էլ փորձում եք այդ նույն տրամաբանությունը զարգացնել, պարզապես ամբողջ հանրապետության մակարդակով։ Գագիկ Ծառուկյանը կփորձի ինչ-որ ձայների քանակ հավաքի, Կարապետյանների ընտանիքը կհավաքի, հետո այդ ամեն ինչը կդնեն մի զամբյուղի մեջ։ Իհարկե մի քիչ կկռվեն, ես ենթադրում եմ, որ ռուսաստանցի օլիգարխը մի քիչ դիմադրություն Ռոբերտ Քոչարյանին կփորձի ցույց տալ, կախված նրանից, թե քանի ձայն կհավաքեն։ Եվ դրա մասին են, չէ՞, իրենք խոսում, հələ տեսնենք ով ավելի շատ ձայն կհավաքի մեր համատեղ զամբյուղի համար։ Մի քիչ իհարկե կդիմադրեն, բայց դե վերջում ակնհայտ է, չէ, գեներալ գուբերնատորի պաշտոնը լավագույնս ով կկատարի։ Ով։ Ռոբերտ Քոչարյանը։ Այսինքն այս ամբողջը միտված է նրան, որպեսզի վերադառնան Ռոբերտ Քոչարյանին։ Դա է ցույց տվել անցյալը։ Այդքան ուժեղ մարդիկ էիք։ Ինչի՞ չէիք կարգի հրավիրում Սերժ Սարգսյանին եւ Ռոբերտ Քոչարյանին։ Տրտնջում է ինքը իր անցյալի հարցազրույցներում, ասում է ես դեմ եմ ռեյտինգային ընտրակարգին։ Եթե ռեյտինգային ընտրակարգին դեմ ես, բայց ուզում ես լինես падգամավոր, ամենայն հավանականությամբ հանրապետականի համամասնական ցուցակում ես ուզում լինել։ Բայց քանի որ հանրապետական իր համամասնական ցուցակի համար բաներ, աուտենտիկ նժդեհականներին էր պահե Շարմազանովի մյուսներին։ Այդ օլիգարխներն ասել են, չէ, դուք գնացեք ինքնուրույն ձեր ձայները հավաքեք, ինձ այդպես է հարմար, որովհետև իմ դեմքը չեմ կարա ցույց տամ ժողովրդի մի հատվածին։ Հետո կբերեք այդ ձայները ինձ կտակ։ Այդ մարդը այն ժամանակ հլու հնազան այդ սցենարը կատարել է, ճիշտ է։ Ռեյտինգային ընտրակարգով ինքը գնացել է Լոռու մարզից ձայները հավաքել է, ընդ որում հարկադրանքի եւ այդ մակարոն, ալյուր, շաքարավազ բաժանելով, այդ մեթոդներով հավաքել է, բերել է, տվել է։ Հիմա ինչն է մեզ հուշում, որ այսօր նա ավելի ունակ է այդ ընտանիքը, ավելի ունակ է դիմադրություն ցույց տալու այդ բանի կայսրության սցենարին, քան նախկինում։ Ինչ է տեղի ունեցել, որ մտածենք, որ այսօր իրանք ավելի ուժեղ են։ Կայսրությունը հենվում է Ռոբերտ Քոչարյանի վրա, այնուամենայնիվ։ Որը իրականում մեծ տարբերություն էլ չկա, հասկանում եք, թե որ դեմքով մեզ կներկայանա։ Հա, դա կարող է լինել ինչ որ մի պայմաններում իսկապես ձայների հարաբերակցությունից բխելով իրենց մտքերում, որովհետև դա իրականություն չի դառնալու, կարող է եւ այդպես լինի։ Մտածեմ, որ չէ, բայց իսկապես Ռոբերտ Քոչարյանի դեմքը բոլորովին բան չէ այս ժողովրդին ցույց տալու, մի ուրիշ բան անենք, բայց տրամաբանությունը ընդհանուր նույնն է լինելու։ Շնորհակալ եմ, Տիկին Կարապետյան։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Մարիա Կարապետյանի հետ, կհանդիպենք